Մայիսի 20-ին Եվրոպայի օրվա տոնական միջոցառումներ անցկացվեցին նաև Գորիսի Գրիգոր Տաթևացու հրապարակում։ Չնայած անբարեն նպաստ եղանակին միջոցառումը կայացավ։ Նախքան միջոցառումների մեկնարկը Հայաստանում Եվրոպական միության դեսպան Պյոտր Սվիտալսկին հանդիպեց լրատվամիջոցների հետ և խոսեց առաջիկայում Գորիսում իրականացվելիք մի շարք ծրագրերի մասին։ Մենք այստեղ ունենք Եվրոակումբ, հուսով եմ, որ տեղեկացված եք։ Անցած տարի մենք եկանք այստեղ Եվրոակումբի առաջին նիստին, առաջին հանդիպմանը մասնակցելու։ Այդ ուղղությամբ մենք մտածում ենք, մի շարք նախաձեռնություններ կան, որոնց Հայաստանը կարող է մասնակցել, այստեղ ներգրաված են նաև Գորիսեցի, երիտասարդ Գորիսեցիների մասնակցության հնարավորություն։ Ունենք կրթության ոլորտում ծրագրեր, համոզված չեմ, թե Գորիսից որևէ դպրոց մասնակցում է, ամենայն դեպս Հայաստանից մի շարք դպրոցներ մասնակցում են այս Եվրամիության կրթական նախաձեռնության շրջանակում։ Անցած չորեքշաբթի ես հանդիպել եմ այդ դպրոցների աշակերտներից մի քանիսին։ Կարող եմ պարզապես հույս հայտնել, որ կամ մոտ ապագայում, կամ հետագայում Գորիսը կամ Գորիսի դպրոցները, աշակերտները նույնպես կմասնակցեն։ Ունենք մի շարք նախաձեռնություններ քաղաքացիական հասարակության կազմակերպությունների համար, հուսով ենք, որ դրանց շրջանում կան նաև երիտասարդական կազմակերպություններ, որ կարողանան մասնակցել։ Այսինքն երիտասարդությունը մեր ուշադրության կենտրոնում է։ Հրավիրում եմ բոլորիդ այցելելու մեր Facebook-յան էջը և տեղեկանալու բոլոր հնարավորությունների մասին։ Պյոտր Սվիտալսկին կարևորեց ծրագրի շրջանակներում իրականացվող միջոցառումները, դրանց նշանակությունն ու կարևորությունը բոլոր անդամ երկրների կյանքում։ Եվրոպայի օրը, որպես այդպիսին, ունի մի քանի ուղղություն, մի քանի տիրույթ։ Մեկը այն է, որ մենք, այսինքն Եվրամիությունը, ցանկանում է, որ Հայաստանը իրեն զգա որպես Եվրոպայի ավելի լայն ընտանիքի անդամ։ Եվրոպայի օրը տոնվում է Եվրամիության բոլոր անդամ երկրներում, և իհարկե այս միջոցառումները մենք կազմակերպում ենք բոլոր այն երկրներում, որ մոտ են Եվրամիությանը, այսինքն հարևան երկրներում, մասնավորապես հենց այդ նպատակով, որը որ արդեն նշեցի։ Երկրորդ նպատակը այն է, որ մենք ցանկանում ենք ցուցադրել եվրոպական դրոշը մասնավորապես, և այդ դրոշի ներքո իրականացվող բոլոր միջոցառումները, նաև բոլոր միջոցառումների մասին պատմել Հայաստանի ամբողջ ժողովրդին։ Այսինքն Եվրոպայի օրը մեզ համար նաև հնարավորություն է գալու այնպիսի գեղեցիկ քաղաք, ինչպես Գորիսն է, ցուցադրելու այն, ինչով մենք զբաղվում ենք, ինչ որ անում ենք Հայաստանում, ձեզ հրավիրելու ավելի ակտիվ մասնակցության եվրոպական այն ծրագրերում, որ Հայաստանում իրականացվում է։ Երրորդ նպատակն է աջակցություն տրամադրել, խթանել տարբեր միջոցառումներին, որ ներգրավում է երիտասարդ երաշտագետների, երաժիշտների։ Այդ շրջանակում նաև մենք նախաձեռնում ենք սպորտային որոշ միջոցառումներ, խթանում ենք այդ սպորտային նախաձեռնությունները։ Դեսպանն այնուհետև ողջունեց ներկաներին, ներկայացրեց օրվա խորհուրդը։ Ողջույն Գորիս։ Շատ ուրախ ենք, որ եկել են Գորիս և միասին տոնելու ենք Եվրոպայի օրը։ Հանձրևը իհարկե կարելի ասել բավականին մեծ փորձություն էր բոլորիս համար, բայց Գորիսը երբեք չի հանձնվում։ Շատ ուրախ ենք գրկին այցելել այս գեղեցիկ այգիների քաղաքը, կարելի ասել այստեղ են ծնվել աշխարհի ամենահամեղ լոբին, և իհարկե ուրախ ենք, որ կարող ենք տոնել Եվրոպայի օրը, մեր ընդհանուր տոնը։ Ցանկանում ենք Եվրոպայի օրը տոնել հայերի հետ, որովհետև համոզված ենք, որ հայերը Եվրոպայի ավելի լայն ընտանիքի անբաժանելի անդամ են։ Իսկ Եվրոպայի օրը խորհրդանշում է համընդհանուր հիմնարար արժեքներ, ինչպես խաղաղությունը, միասնությունը, ազատությունը և արդարությունը։ Իսկ Եվրոպայի օրը նաև ցնծություն է, ինչու՞, որովհետև Եվրամիության օր ներքը դա ձոնն է ցնծության։ Եկեք միասին ուրախ օր անցկացնենք, ես բոլորին հրավիրում եմ ծանոթանալու Եվրամիության կողմից իրականացվող ծրագրերին, որ ներկայացված են այս աղավարներում։ Թույլ տվեք նաև օգտվել այս հնարավորությունից և շնորհակալություն հայտնել Գորիսի քաղաքապետին և քաղաքապետարանի հանձնակազմին։ Նրանք իսկապես մեծ աշխատանք են արել մեր բոլոր այս նախաձեռնությունները այսօր նախապատրաստելու համար։ Շատ շնորհակալություն, պարոն քաղաքապետ, խոսք ենք տալիս, որ ամեն տարի կայցելենք Գորիս և այս քաղաքում էլ ավելի կամրապնդենք մեր տեսանելիությունը։ Joy today. Հյուրերին ու հավաքված գորիսեցիներին ողջունեց նաև Գորիսի քաղաքապետ Վաչան Ադունցը։ Մեծագույն դեսպան, հարգելի հյուրեր, սիրելի գորիսեցիներ, ինչպես մենք համոզվեցինք, ոչինչ, այդ թվում նաև եղանակը, չի կարող մեր տրամադրությունը փչացնել, չի կարող մեր նախատեսած գործը խանգարել։ Մենք այսօր հավաքվել ենք միասին շնորհավորելու մեզ բոլորիս, համայն մարդկությանը, Եվրոպայի օրվա կապակցությանը։ Եվրոպան մեզ համար ոչ միայն զուտ
աշխարհագրական տեղանունը Եվրոպան մեզ համար ոչ միայն մեզ համար այցելությունների հաճելի վայր է, այլ նաև մեր էությունն է։ Բոլոր ժամանակներում, հազարամյակներ շարունակ մեր տարածաշրջանում մեր հայը և հայաստանցին դավանել է եվրոպական արժեքներ։ Եղել է մարդասիրության, մարդամոտության, փոխադարձ հարգանքի, փոխադարձ վստահության և համագործակության ջատագով։ Այսօր մենք տեսնում ենք, որ այդ արժեքները Եվրոպայի համար գլխավորն է։ Մենք տեսնում ենք, որ Եվրոպան փորձում է բոլոր խնդիրները լուծել համերաշխության, փոխադարձ վստահության, փոխադարձ զիջողականության մթնոլորտում։ Նույնը նաև մենք ենք հայրենիս։ Չնայած մեր դավանած այդ սուրբ արժեքներին, մենք գտնվում ենք բարդ աշխարհագրական դիրքում և ունենք ժամանակավոր դժվարություններ։ Այդ դժվարությունները հաղթահարելու համար մեզ մշտապես արժակցում է Եվրոպական միությունը և առանձին Եվրոպական կառույցներ։ Դուք լավ գիտեք, որ Գորիսը տարբեր նախաձեռնությունների, տարբեր ծրագրերի մասնակից է և այսօր ընթացքի մեջ են այդ ծրագրերի մի մասը և դրանց համար ես ուզում եմ օգտվելով առիթից շնորհակալություն հայտնել Եվրոպային Եվրոպական միությանը, Միացյալ Եվրոպային և համոզմունք հայտնել, որ մեր համագործակցություն հետագայում էլ ավելի է զարգանալու, որը նպաստելու է մեր հայրենիքի, մեր համայնքի զարգացմանը, որպես զբոսաշրջության գեղեցիկ գեղեցկագույն կենտրոն, որպես հարդարված, մաքուր, կոկիկ, լավ տարածաշրջան, որը լինելու է և գրավիչ լսի հյուրերի համար և հաճելի առանձնապես մեզ համար։ Մենք հույս ունենք, որ միասնական աշխատանքի արդյունքում կարողանալու ենք ունենալ և աշխատատեղեր, և զբաղվածություն, և ես համոզված եմ մեր լավորը հեռու չէ։ Ուզում եմ ձեր համբերությունը չճանաչել, կրկին անգամ շնորհակալություն հայտնել բոլորիս կողմից շատ հարգված պարոն Սվիտավսկուն և հույս հայտնել, որ մեր հետաքաղաքականությունների ժամանակ բնությունը նման փորձության մեջ չի ենթարկի, ինչպես մեր հարաբերությունն է ջերմ, այնպես նաև բնությունը կլինի։ Եվրոպան հանուն խաղաղության ծրագրի շրջանակներում Գեղարվեստի բոլոր դպրոցների սաներին առաջարկվել էր ստեղծել թեմատիկ գեղանկարներ, պատկերելով Եվրոմիության մայրաքաղաքները, բնապատկերներ կամ այնինչ ըստ իրենց ասոցացվում է Եվրոպայի և խաղաղության հետ։ Եվրոմիության պատվիրակության աշխատակիցներից, Հայաստանի ազգային ֆիլհարմոնիկ նվագախմբի ներկայացուցիչներից և Հայաստանի արվեստի ոլորտի փորձագետներից բաղկացած ոչ պաշտոնական ժյուրին ընտրել է Հայաստանի արվեստի ոլորտի դպրոցների կողմից ներկայացված գեղանկարներից լավագույնները։ Այս գեղանկարներն առաջին անգամ ցուցադրվել են մայիսի 6-ին Եվրոպայի օրվա նվիրված դասական համերգի ընթացքում Հայաստանում Եվրոպայի օրվա տոնակատարությունների պաշտոնական բացմանը։ Ավելացնենք, որ 1950 թվականի մայիսի 9-ին Ռոբերտ Շումանը ներկայացրեց կազմակերպված Եվրոպայի կառուցման իր տեսլականը, որն անհրաժեշտ էր խաղաղ փոխհարաբերությունների և զարգացման համար։ Այսօր մայիսի 9-ը վերածվել է Եվրոպայի խորհրդանիշի, որը դրոշի, օրհներգի, նշանաբանի և միասնական արժույթի հետ միասին արտահայտում է Եվրոպական միության քաղաքական ինքնությունը։